Սարգիս Ալեքսանյան, իմ քայլը, չէ, Լուսավոր Հայաստան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ բարձր են գնահատում գյուղատնտեսության ոլորտում կատարվող բարեփոխումները, այն համարելով առաջնային ոլորտներից, բայց կուզենայի անդրադառնալ նաև այս խնդրին։ Ուրեմն, Տավուշի մարզում, որտեղ ամենաշատ գյուղացիներն են զբաղվում խոզապությամբ, վերջին շրջանում հիվանդություններից անկում է ապրել գրեթե 1500 գլուխ խոզ։ Միայն Կոթի գյուղում մեկ ամսում մոտ 300 գլուխ խոզ անվտանգությունից ելնող ենթարկվել է ոչնչացման։ Գյուղացին իր ձեռքով փոս է փորել և աշխատանքը փոսն է լցրել։ Տավուշը Հանրապետությունում հայտնի է ամենահամեղ խոզի միս տվող մարզը, որը այսօր վտանգված է։ Մի կողմից հիվանդությունների պատճառած վնասներն են, իսկ մյուս կողմից դա անասնակերի թանկացում և խոզի մսի գնահատումն է։ Հարցը, սարգելի վարչապետ, վնասի գնահատում և փոխհատուցումը նախատեսված է, թե ոչ։ Այս հիվանդությունները ախտորոշված են, թե ոչ։ Ես կարծում եմ, որ դրա համար կան ընթացակարգեր, ընթացակարգերով կանցնեն այդ տեղեկությունը, այն դեպքերում, երբ որ նախատեսված է փոխհատուցում կլինի փոխհատուցում, այն դեպքերում, երբ որ նախատեսված չէ, մենք պետք է քննարկենք, թե ինչպես վարվել։ Բայց էլի ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն խնդրի վրա, թե ինչքան ծանոթ պատմություն է այն, ինչ որ դուք հիմա ասում եք։ Քանի տարի ենք մենք անընդհատ այդ պատմությունը լսում, ամեն տարին, մոտապես նույն օրերին, մոտապես նույն ձևով, նույն հարցը մենք անընդհատ բարձրացնում ենք, և լավ, մենք հարց չի ծագում մեր մոտ, կարող ենք ինչ-որ բան սխալ ենք անում, դրա համար ենք ամեն անգամ նույն տեղում հայտնվում։ Եվ ես էլի կարծում եմ շատ կարևոր է մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունենում շուկայում։ Տեսեք, մի կողմից մենք ասում ենք, խոզ այնքան կա, որ գնանկում է ապրում, մյուս կողմից ասում ենք, տարեկան 600,000 գլուխ ոչխարի դեֆիցիտ կա արտահանման, իմիջայլոց հետաքրքիր բան, Հայաստանում արտադրվող մսի տեսակներից ոչխարի միսը ամենամրցունակ ապրանքն է միջազգային շուկայում։ Հիմա դա ինչու է այդպես ձևավորվել, ուրիշ խնդիրը, բայց այսօր Հայաստանում ակնհայտ է բոլորիս, որ եմ խոզի միսը առավել, բայց խոզի միսը և տավարի միսը համեմատաբար պակաս մրցունակ են։ Հիմա հարց ինչ է, 600,000 գլխաքանակը չի ապահովում, որը շահութաբեր է, եկամտաբեր է, և ապահովում է մի ուղղությունը ավելի շատ հետաքրքրություն առաջացնում, որը ամեն տարի բոլորի մոտ նույն պրոբլեմը առաջացնում է, ամեն տարի։ Ես վերջին 15 տարում տենց գարուն և աշուն չեմ հիշում, որ այս խնդիրը չբարձանա։ Մենք պետք է այս հարցը ուսումնասիրենք և հասկանանք ինչ է կատարվում։ Ես երբ որ ասում եմ, որ այդ աշխատանքի մեջ ինտելեկտուալ բաղադրիչը պետք է մեծանա, Երեք օրինակ մենք քննարկում ենք, որ նույն որ հողի վրա ինչ մշակաբույս պետք է աճեցնել։ Այստեղ իհարկե մեր կառավարությունը շատ բան ունի անելու, որպեսզի գյուղացիներին խորհրդատվություն տա, թե օրինակ որ տարածքում որ կուլտուրան աճեցնելն է առավել արդյունավետ, օգտակար գործողության գործակցի առումով։ Եվ նաև վերաբերվում է անասնապահությանը, մենք պետք է կարողանանք մարդկանց ճիշտ ուղղությամբ ուղղորդել, որ նրանք իրան ջանքը ճիշտ տեղում գործադրեն և դրա արդյունքը զգա։ Այնպես որ ձեր ասած տեղեկատվությունը ես համոզված եմ, Տավուշի մարզպետարանը և կառավարությունը տիրապետում են, և ընթացակարգերով կքննարկենք և կգանք լուծումների։ Բայց ես նկատի ունեմ, իմ հարցը պատասխան ավելի շատ ապագային էր վերաբերվում, ես նկատի ունեմ, պետք է ինչ-որ ձևով հասկանանք ինչ ենք անընդհատ այդ ցիկլի մեջ և փորձենք ինչ-որ ձևով այդ ցիկլից դուրս գանք։ Արձագանքիք, պարոն Ալեքսանյան։ Կալցիում, այս տեմպերով որ շահանակվի, ես և դուք չենք կարող ամենօրին խոզի կաշի ուտել, այնպես որ ուշադրություն պիտի դարձնենք խոզի խոզապուծությունը։ Խոսքը հիվանդությունների մասին է, այո։ Խոսքը դրա մասին, այո, ես նշեցի։ Շատ լավ, բայց այդ եմ ասում, ես առաջարկում եմ, ես հարց հասկացա, ես հարցին եմ պատասխանում, ասենք ենթադրենք, մենք խոզերին բաց ենք թողում անտառում մի ուղությամբ, չէ, այդ խոզերը վարակված հետ են գալիս և սատկում են, մենք հաջորդ տարի էլ այդ մի խոզերին այդ ուղությամբ բան ենք
կարգին հաղորդման նման, որ ասում է հանկարծ անունս չտա, որ գլուխը բարձրացնում է։ Ես հարց եմ տալիս, ինչ են խոզերին ամեն տարի այդ նույն ուղղությամբ ուղարկում, հստակ հաստատ իմանալով, որ նրանք բարակված հետ են գալու։ Հարցս էդ է։ Շատ լավ, կառավարությունը կքննարկի, կփոխատուցի, այնտեղ որտեղ փոխատուցման բան կա, ընդհանրացակա։ Իմ հարցը պարզ է, ասում եմ, ինչի ենք մենք 20 տարի շարունակ այդ նույն խոզերի բոլուկը նույն ուղղությամբ ուղարկում, հաստատ իմանալով, թե դրա վերջը ինչ է։ Անտրամբանական հարց չեմ տալիս։ Վերջին հարցը Վահե Ինֆիա ջան, համոզիք բանը։ Կարո՞ղ է դրա մեղավորը, ներողություն եմ խնդրում, կարո՞ղ է դրա մեղավորը իրոք կառավարությունն է, որ ճիշտ խորհրդատվություն չի տալիս մարդկանց հետ, սերտ չի աշխատում։ Եվ մենք հիվանդություններ կան, որոնք վակցինացիա չունեն։